Ազգությամբ հայ ֆուտբոլային հայտնի մեկնաբաններ կան Ռուսաստանում, Ֆրանսիայում, Արգենտինայում, Ուրուգվայում, նրանց բոլորի հետ հարցազրույցներ եմ արել։ Պարզվում է, Ռումինիայում էլ ֆուտբոլային լավագույն մեկնաբաններից մեկը մեր հայրենակիցն է։ Էմանուել Թերզյան, ռումինացի սպորտային լրագրող, ֆուտբոլային մեկնաբան։ Emanuel, նախ պետք է հետաքրքրվեմ, թե ձեր նախնիները որտեղից են Ռումինիա եկել։ Տատիս ու պապիս ծնողները ապրել են Կոնստանդնուպոլսում։ Ցեղասպանության ժամանակ գաղթել են Եվրոպա։ Տարիների ընթացքում նրանց զավակները տարածվել են Եվրոպայով մեկ։ Պապս հաստատվել է Ռումինիայում։ Իսկ նրա եղբայրների ժառանգների հետ կապ ունեք։ Գիտեմ, որ հարազատներ ունեմ Ֆրանսիայում ու Բուլղարիայում, բայց նրանց հետ կապը կորել է։ Ինչով էր ձեր պապը զբաղվում այստեղ Ռումինիայում։ Նա շատ երիտասարդ տարիքում է հայտնվել Ռումինիայում, ծանր կյանք է ունեցել, սովորել է ու ինքնուրույն առաջ գնացել, աշխատել է հեռախոսներ արտադրող գործարանում։ Իսկ սպորտային ավանդույթներ ձեր ընտանիքում եղել են։ Մեր ընտանիքում պրոֆեսիոնալ սպորտսմեն չի եղել, բայց սպորտի հանդեպ անտարբեր չեն եղել։ Ծնողներս սիրողական մակարդակով զբաղվել են տարբեր մարզաձևերով։ Դուք երբևէ մտածում էիք մարզական կարիերա անելու մասին, թե ի սկզբանե հենց սպորտային լրագրող էիք ուզում դառնալ։ Փոքր տարիքից ասում էի, որ ֆուտբոլիստ եմ դառնալու։ Բոլոր տղաներն էլ երազում են ֆուտբոլիստ դառնալ, չնայած քչերին է դա հաջողվում։ Ֆուտբոլ վատ չէի խաղում, բայց հիվանդությունս թույլ չտվեց զարգացնել սպորտային կարիերան։ Ֆուտբոլիստ լինելը ինձ օգնել է սպորտային մեկնաբանի իմ կարիերայում։ Պարզապես ես ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվեցի։ 90-ականների սկզբին, երբ երկրում ամեն ինչ փոխվում էր, բոլոր ասպարեզներում նորամուծություններ էին պետք, երիտասարդներ, որոնք հին համակարգի փորձով փչացած չէին։ Քանի որ ես ոչ միայն լավ գիտեի ֆուտբոլը, այլև լավ տիրապետում էի գրավոր խոսքին, կարողացա ինձ դրսևորել սպորտային թերթերից մեկում։ Այդպես սկսվեց իմ կարիերան։ Էմանուել Թերզյանին ռումինացի ֆուտբոլասերները սիրալիր Մանոլո են անվանում։ Մանոլոն սկսել է ժուռնալիստիկայով զբաղվել 1993-ին։ Սկսել էր կարիերան Սպորտուլ Ռոմենեսկ թերթում, 1997-ին Պրոսպորտ թերթը հիմնադրած թիմի կազմում է։ 2003-ին տեղափոխվեց Գազետա Սպորտուրիլո, համագործակցում է Սպորտ Ռո ցանցային պարբերականի հետ։ Մեր հայրենակցի դեբյուտը հեռուստատեսային եթերում կայացավ 2005-ին։ Ռեալիտատա հեռուստաընկերությունում նա աշխատում էր նախ որպես խմբագիր ու պրոդյուսեր, այնուհետ դարձավ լրատվական ծառայության սպորտի բաժնի գլխավոր խմբագիր։ Հետո սկսեց վարել Reality Sport կոչվող սեփական հեղինակային թոքշոուն։ Հիմա Եվրասպորտ ալիքի եթերում մեկնաբանում է Եվրոպական լիգայի ֆուտբոլային խաղերը։ Էմանուել Թերզյանը բացառիկ հարցազրույցներ է արել համաշխարհային ֆուտբոլի այդպիսի աստղերի հետ, ինչպիսիք են Յուվենտուսի հարձակվող Ֆաբրիցիո Ռավանելլին, Նապոլի և Ռոմա ակումբների նախկին կիսապաշտպան Ջուզեպե Ջինյանին, Բարսելոնայի մարզիչ Յոհան Կրոյֆա, Մադրիդի Ռեալի մարզիչ Ֆաբիո Կապելլոն, Միլանի վետերան Ֆրանկո Բարեզին, իտալացի հայտնի սպորտային մեկնաբան Ջորջիո Տոսացին։ Տպագիր մամուլում հաջողության հասած լրագրողներից շատերն են այնուհետ կարիերան շարունակում հեռուստատեսությունում։ Ես ինքս էլ թերթից եմ սկսել, բայց թերթի ու հեռուստատեսության լրագրողի գործը բավական տարբեր է։ Ձեզ մոտ ինչպես տեղի ունեցավ այդ տրանսֆորմացիան։ Լավ է, եթե լրագրողը հեռուստատեսություն է գալիս արդեն կայացած։ Ես արդեն կայացած էի ու կրկին հայտնվել էի ճիշտ ժամանակին ճիշտ տեղում։ Հեռուստաալիքներից մեկը սպորտային ծրագրերի համակարգողի կարիք ուներ։ Փորձեցի, ստացվեց։ Որոշ ժամանակ անց արդեն սկսեցի սեփական հեղինակային հաղորդումներ վարել։ Հեռուստաընկերությունը, որտեղ աշխատում էի, սպորտի բնագավառում մասնագիտացած չէր, ներկայացնում էր ամենատարբեր ոլորտների լրատվություն։ Չնայած դրան, սպորտային խմբագրությունը ուժեղագույններից մեկն էր։ Սկզբում դուք կադրից դուրս էիք աշխատում, դե բոլորն էլ ձգտում են կադրի ներսում աշխատել, ինչպես դուք հայտնվեցիք կադրի ներսում։ Պատահականությանն եմ պարտական։ Կարևոր սպորտային իրադարձություն կար, որն անհրաժեշտ էր ուղիղ եթերում ներկայացնել ու մեկնաբանել։ Այդ պահին խմբագրությունում մեկնաբան չկար ու խմբագիրը ինձ խնդրեց դրությունը փրկել։ Համարցակվեցի ու ստացվեց։ Այդ օրվանից եթերից դուրս չեմ գալիս։ Ինձ առաջարկեցին շաբաթվա ընթացքում մեկ հեղինակային սպորտային հաղորդում վարել։ Այդպես դարձա հայտնի ու պահանջված։
Կադրում ու նամանավանդ ուղիղ եթերում աշխատող լրագրողին բավական չէ լինել լավ մասնագետ։ Երբ խոսքը ֆուտբոլային մեկնաբանի մասին է, ներկայացչական արտաքին ու լավ առոգանություն ունենալուց բացի էլ ինչն է կարևոր։ Ձայնը, ամենակարևորը ձայնն է, այն ֆուտբոլային մեկնաբանի գլխավոր գործիքն է։ Ֆուտբոլային մեկնաբանի մասնագիտությունը բավականին երիտասարդ է։ Այն պահանջված դարձավ անցյալ դարի 20-ական թվականներին Անգլիայում, երբ տեղական ռադիոկայանները սկսել էին ֆուտբոլային խաղերի մասին զեկույցներ հեռարձակել։ Լրագրողները պարզապես պատմում էին ռադիոլսողներին, թե այդ պահին ինչ է կատարվում դաշտում։ Շատերը կարծում էին, որ հեռուստատեսության մուտքը մեր կենցաղ կվերացնի ֆուտբոլային մեկնաբանի անհրաժեշտությունը, քանի որ հեռուստադիտողը արդեն ինքը կարող է տեսնել, թե ինչ է կատարվում դաշտում։ Բայց եղավ հակառակը, մասնագիտությունը էլ ավելի պահանջված դարձավ։ Սովորաբար մեկնաբան են դառնում կամ պրոֆեսիոնալ լրագրողները, կամ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստները։ Հեռուստադիտողի համար կարևոր է, որ մեկնաբանը հեղինակավոր մարդ լինի։ Դա է պատճառը, որ հեռուստաալիքներից շատերը ձգտում են ներգրավել նախկին կամ գործող ֆուտբոլային աստղերի։ Ահա այդպես իր պրոֆեսիոնալ կարիերան ավարտելուց հետո Մեծն Պելեն համաձայնվեց աշխատել որպես մեկնաբան CBT հեռուստաընկերությունում։ Ինչն է ֆուտբոլային մեկնաբանի աշխատանքում ամենակարևորը։ Ֆուտբոլի տեսության իմացությունը, լավ առոգանությունը, ինտելեկտը, հումորի զգացումը։ Այդ ամենից բացի կարևոր է նաև, որ մեկնաբանը կարողանա ահա այսպես բղավել. Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Էմանուել, ֆուտբոլի մեկնաբանները սովորաբար լավ հումորի զգացում են ունենում։ Ուղիղ եթերում երբեմն այնպիսի անսպասելի բաներ են պատահում, որ միայն հումորն է փրկում։ Ձեր կարիերայի ընթացքում էլ հաստատ նման դեպքեր պատահած կլինեն։ Որ դեպքն եք ավելի հաճախ հիշում։ Իհարկե, ուղիղ եթերում նման բազում դեպքեր են եղել և խաղեր մեկնաբանելու ժամանակ և հյուրերի հետ թոքշողների ժամանակ, դրանցից մեկը մեծ աղմուկ հանեց։ Բանավեճի էի հրավիրել ռումինացի հայտնի ֆուտբոլային իմպրեսարիոյի, ում մեքենայությունների մեղադրանք էր առաջադրված։ Բնական է, ես չէի կարող անտեսել այդ թեման։ Ձգտում էի հարցերս հնարավորինս կոռեկտ ձևակերպել, բայց միևնույն է, զրուցակիցս զայրանում ու ինձ վրա ձայն էր բարձրացնում։ Հերթական հարցից հետո նա վեր թռավ տեղից, թքեց ինձ վրա ու հեռացավ տաղավարից։ Եվ այդ ամենը ուղիղ եթերում։ Ռեժիսորը չհասցրեց գովազդային հոլովակով հաղորդումն ընդհատել ու հազարավոր հեռուստադիտողներ այդ սկանդալային միջադեպի ականատեսը դարձան։ Այդպիսի բան ռումինական հեռուստատեսության պատմության մեջ երբևէ չէր եղել։ Դուք հետո այդ մարդու հետ տղամարդկային զրույց ունեցաք։ Ոչ, ես նրան տեսնել չէի ուզում։ Իմ փոխարեն ամեն ինչ դատավորն արեց։ Մեքենայությունների համար նրան դատապարտեցին ազատազրկման։ Պարզվեց, իմ հարցերն իսկապես հիմնավոր էին։ Նա բանտում հայտնվեց։ Այնտեղ է իր տեղը։ Դուք նաև ֆուտբոլային խաղեր եք մեկնաբանում։ Դա ձեզ ավելի հետաքրքիր է։ Դա Այո, բայց մեկնաբանում եմ ոչ թե ռումինական, այլ միջազգային խաղեր, հիմնականում եվրոպական լիգաների խաղերը։ Որն է եվրոպական լիգայի ձեր սիրած թիմը ու մեկ երկրպագում։ Ես սիրահարվեցի Դորտմունդի Բորուսիային, երբ այնտեղ խաղում էր Հենրիխ Մխիթարյանը։ Այդ տարիներին մեկնաբանում էի Բունդեսլիգայի խաղերը։ Դժվարությամբ էի թաքցնում այն, որ անտարբեր չեմ Բորուսիայի նկատմամբ։ Հիմնական պատճառն այն էր, որ թիմի կազմում խաղում էր իմ հայրենակիցը։ Դե իսկ Արսենալին հիմա ինչպես եք վերաբերվում։ Հեռուստաընկերությունը, որտեղ հիմա աշխատում եմ, գնել է Պրեմիեր լիգայի խաղերը ցուցադրելու իրավունքը։ Այսինքն մեկնաբանելու եմ նաև Արսենալի խաղերը։ Ու կրկին դժվարությամբ եմ թաքցնելու իմ համակրանքը Արսենալի նկատմամբ, քանի որ Հենրիխ Մխիթարյանը այնտեղ է խաղում։ Իսկ դուք որպես մեկնաբան պարտավոր եք թաքցնել ձեր անձնական համակրանքը այս կամ այն թիմի հանդեպ։ Պարտավոր չեմ, ոչ ոք ինձ չի դատապարտի, եթե զգացմունքներս եթերում արտահայտեմ։ Իմ ղեկավարը վերջերս ասեց, եթե երկրպագում ես որևէ թիմի, եթերում դա բացահայտ արա։
Բայց ես ձգտում եմ այնպես անել, որ դա այնքան էլ ակնառու չլինի։ Ֆուտբոլային մեկնաբանն էլ է մարդ, նա էլ նախապատվություններ ունի, որոնք երբեմն թելադրված են էթնիկ ծագումով։ Գիտեմ, որ ազգությամբ հայ ֆուտբոլային մեկնաբաններ կան տարբեր երկրներում, ու վստահ եմ, որ նրանցից ոչ մեկն իրեն պարտավորված չի զգում թաքցնել այն, որ երկրպագում է Մխիթարյանին ու նրա թիմին։ Տարբեր երկրներում ֆուտբոլային հայտնի մեկնաբանների թվում քիչ չեն մեր հայրենակիցները։ Ահա նրանցից մի քանիսը միայն։ Պաոլո Կարսլյանը Ուրուգվայում ամենասիրված ֆուտբոլային մեկնաբաններից է։ Սեփական հեղինակային հաղորդաշարերն է վարում Մոնտեվիդեոյի Օրիենտալ ռադիոկայանում, որպես փորձագետ հանդես է գալիս ուրուգվայական ու արգենտինյան առաջատար հեռուստաընկերությունների սպորտային հաղորդումներում։ 2012-ին Կարսլյանը ընտրվել է Ուրուգվայի մարզական լրագրողների ֆեդերացիայի նախագահ։ Ֆրանսիացի հայտնի լրագրող ու հաղորդավար Դանիել Բիլալյանը Ֆրանս Տելևիզիոն ազգային հեռարձակող կորպորացիայի միջազգային ծրագրերի տնօրենն է։ Միաժամանակ նաև ղեկավարում է Ֆրանս 2 հեռուստաալիքի սպորտային խմբագրությունը։ 2005 թվականին Բիլալյանը պատվո լեգիոնի շքնաշանի է արժանացել։ Բեյրութում ծնված ֆրանսիացի հայտնի լրագրող Շարժ Վիլնյովը նույնպես մեր հայրենակիցն է։ Նա եղել է TV1 հեռուստաալիքի մարզական խմբագրության տնօրենը, հեղինակային ծրագրեր է վարել Կանալ Պլյուս հեռուստաալիքում։ Գյորգի Սարկիսյանցը խորհրդային ամենահայտնի մեկնաբաններից մեկն է։ Կենտրոնական հեռուստատեսության առաջին ալիքի եթերում նա պատրաստում էր ֆուտբոլային մեկնաբանություն հաղորդումը և վրեմյա տեղեկատվական թողարկման սպորտային էջն էր վարում։ Սարկիսյանցը 6 օլիմպիադա է լուսաբանել, աշխարհի ու Եվրոպայի 30 ֆուտբոլի առաջնության խաղեր է մեկնաբանել։ Սարկիսյանցի գործը շարունակում է Նոբել Արուստամյանը։ Նա ֆուտբոլ է մեկնաբանում Match TV հեռուստաալիքի եթերում։ Ռուսաստանի ֆուտբոլի միության էթիկայի հանձնաժողովի անդամ է։ Սպորտային մամուլի ընթերցողների շրջանում արված հարցումները ցույց են տվել, որ Արուստամյանը այսօր Ռուսաստանում ամենասիրված ֆուտբոլային մեկնաբաններից մեկն է։ ԿՎՆ-ի նախկին աստղ Արտաշես Սարգսյանը ռուսաստանյան Match TV հեռուստաալիքի մարզական հեռարձակման գլխավոր խմբագիրն է։ Նա եղել է Total Football ամսագրի հիմնադիրն ու գլխավոր խմբագիրը։ NTV հեռուստաալիքում վարել է ֆուտբոլային գիշեր ծրագիրը։ Էմանուել, ձեզ հաջողվում է հետևել ֆուտբոլային խաղերին զուտ որպես երկրպագուի։ Կարողանում եք ձեզ թույլ տալ դիտել խաղերը ոչ թե որպես պրոֆեսիոնալ, այլ պարզապես որպես ֆուտբոլասեր, գնել գարեջուր, չիպսեր, հեռուստաէկրանի առջև նստել ու վայելել։ Mi-a fost foarte greu. Մինչև վերջերս չէի կարողանում ինձ նման բան թույլ տալ։ Ինձնից անկախ վերցնում էի գրիչն ու նոթատետրում մասնագիտական գրառումներ անում, հարստացնելով տեղեկատվական բազան, որը ինձ պետք է գալիս աշխատանքում։ Բայց ի վերջո հասկացա, որ ես էլ եմ մարդ, ու սովորական հեռուստադիտողի նման ես էլ իրավունք ունեմ վայելել ֆուտբոլը։ Արդեն մի քանի ամիս է հենց ձեր ասած ձևով եմ անում։ Նախապես գարեջուր եմ գնում ու չիպսեր, հարմար նստում եմ հեռուստաէկրանի դիմաց ու գավաթը ձեռքիս վայելում եմ խաղը։ Ասում են ժամանակակից եվրոպական ֆուտբոլը 45%-ով բիզնես է, 45%-ով ինտերտեյնմենթ ու միայն 10%-ով սպորտ։ Դուք ինչ կասեք։ Այդպես էլ կա։ Դա լավ է թե վատ։ Իհարկե լավ չէ, որ ֆուտբոլը բիզնես է դառնում, բայց ցավոք առանց փողի հնարավոր չէ զարգացնել սպորտը։ Ու բիզնեսին ներթափանցումը ֆուտբոլ անխուսափելի է։ Որքանով է արդար ամեն ինչ ռումինական ֆուտբոլում։ Այ ասացիք, որ ձեզ վիրավորած ֆուտբոլային մենեջերին բանտ նստեցրեցին մեքենայությունների համար։ Որքանով են նման դեպքերը տարածված։ Հիմա մեզ մոտ ամեն ինչ շատ ավելի արդար է, քան 90-ականներին, բայց խնդիրներ բնականաբար կան, պայմանավորված խաղեր լինում են, դրան նպաստում են բուկմեքերական խաղադրույքները, երբ միտեղ շատ մեծ փողեր են շրջանառվում, մեքենայություններ միշտ հնարավոր են։ Դա իրական սպառնալիք է սպորտի համար։ Դա կլար, կրետ կը սպորտը։ Այո, դրանից սպորտը շատ է դժում, այն ծառայում է ինչ-որ մարդկանց շահերին, դա անընդունելի է։ Էմանուել, ռումինական ֆուտբոլի։ Էմանուել, ռումինական ֆուտբոլում հաջողությունների հասած հայեր կան։ Մի պատմություն պատմեմ։ 90-ականների վերջն էր։ Երևան էի գնացել մեկնաբանելու ֆուտբոլային մի խաղ, որը պետք է կայանար UEFA-ի շրջանակներում։ Երևանի օդանավակայանում նկատեցինք, որ ռումինական պատվիրակության աչքի ընկնող դեմքերի մի մասը հայեր են։
Թիմի ղեկավարը Գյորգիու Գևորգյանն էր, մարզիչը Ֆլորին Հալաջյանը, մեկնաբանը Էմանուել Թերզյանը։ Մեզ կատակով հարցնում էին, վստահ եք, որ սա ռումինական, այլ ոչ թե հայկական թիմ է։ Ահա եւ ձեր հարցի պատասխանը։ Էմանուել Թերզյանը ռումինական ֆուտբոլի աշխարհում հայտնի միակ հայը չէ։ Սպորտային մենեջեր Գյորգիու Գևորգյանը ռումինայի ֆուտբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղարն է։ Ժամանակին մարզիչ էր, Բաքեու ակումբը նրա ղեկավարությամբ շոշափելի նվաճումների էր հասել։ Գևորգյանը ղեկավարել է նաև Տիմիշուարա ակումբը։ 2012 թվականից Չախրեուլ ֆուտբոլային ակումբի նախագահն է։ Վաստակավոր մարզիչ 78-ամյա Ֆլորին Հալաջյանը ողջ կյանքում հպարտությամբ է կրել Արմենուլ մականունը, որը թարգմանաբար նշանակում է հայ։ Մինչև անցած տարի Արմենուլը մարզում էր Գլորիա Բիստրիցա թիմը, որպես մարզիչ չեմպիոնական տիտղոսներ է բերել Արջեշ ու Դինամո թիմերին։ Եղել է Ռումինիայի ազգային հավաքականի մենեջերը, մարզել է Օլիմպիական ընտրանին, աշխատել է որպես երիտասարդական հավաքականի տնօրեն։ Հալաջյանը իր կարիերայի ընթացքում մարզել է 10 թիմ, դաստիարակել է ավելի քան 500 ֆուտբոլիստների։ Ռումինիայի հայերի միության Կոնստանցայի մասնաճյուղի ղեկավար Խաչիկ Կարապետը երկրում հայտնի ֆուտբոլային մենեջեր է։ Մինչ վերջերս նա Ֆարուլ ակումբի նախագահն էր։ Աշխատանքը համայնքային կառույցներում այժմ էլ հաջողությամբ համատեղում է ֆուտբոլի ֆեդերացիայի գործադիր կոմիտեում ակտիվ գործունեության հետ։ Ռումինիայում բոլորն են ճանաչում Քարամյան եղբայրներին։ Հայաստանի ազգային հավաքականի նախկին հարձակվողներ երկորյակներ Արտավազն ու Արամը խաղացել են Տիմիշուարա ու Սցյաուա թիմերում։ 3 տարի առաջ եղբայրները հայտարարեցին պրոֆեսիոնալ ֆուտբոլից հեռանալու մասին, բայց չնայած դրան այնուհետ համաձայնվեցին խաղալ Բուֆցիա ակումբում։ Ռումինահայեր կան նաև արտերկրում հաջողությունների հասած ֆուտբոլային մենեջերների թվում։ Ռումինահայ Էդուարդո Սեֆերյանը ժամանակին Բուխարեստից տեղափոխվելով Արգենտինա հիմնադրել էր այնտեղ Դեպորտիվո Մանդիժու ֆուտբոլային թիմը, որի գլխավոր մարզիչ է եղել ֆուտբոլի արքա Դիեգո Մարադոննան։ Էմանուել, իսկ Հայաստանի մասին ձեր տպավորություններով ի՞նչն է ամենաշատը հիշվել։ Հիշում եմ, որ մեր հյուրանոցից երևում էր Արարատը։ Ամեն առավոտ արթնանում էի նայում Արարատին ու մտածում, ախր ինչու պետք է այսպես ստացվեր, ինչու մեր Արարատը պետք է Թուրքիայում, այլ ոչ թե Հայաստանում լինի։ Արարատը ինձ գերել էր։ Էմանուել, դուք հետևում եք հայկական ֆուտբոլին։ Իհարկե հետևում եմ ազգային հավաքականի խաղերին, նաև UEFA-ի շրջանակներում անցկացվող խաղերին եմ հետևում, բայց ազգային առաջնության մասին պատկերացում չունեմ։ Երկրպագում եք Հայաստանի հավաքականին։ Դա։ Այո։ Դա։ Դուք մեկնաբանել եք Հայաստանի ու Ռումինիայի թիմերի հանդիպումը։ Հետաքրքիր է, թե հեռուստադիտողը ինչպես էր վերաբերվում։ Չէին մեղադրում, թե օբյեկտիվ չեք մեկնաբանում։ Իդականցա օբյեկտիվն է ոյդ կամենտիրված։ Նո կրետ կաշա։ Հեռուստադիտողներից քչերը գիտեն իմ հայ լինելու մասին։ Ռումինական Մոլդովա նահանգում տարածված են հյան վերջավորությամբ ազգանունները։ Մարդկանց թվում է, թե ես մոլդովացի եմ։ Այդ պատճառով հեռուստադիտողի մոտ որևէ հարց չի առաջացել։ Իհարկե դժվար կլիներ ձեզ 100%-անոց հայ համարել, քանի որ արդեն մի քանի սերունդ է, ինչ կտրված եք հայրենիքից։ Այնուամենայնիվ, ձեզ հայ համայնքի ներկայացուցիչ համարում եք։ Այո, ես մասնակցում եմ հայկական համայնքի որոշ միջոցառումներին, հատկապես եթե դրանք այս կամ այն ձևով առնչվում են սպորտին։ Վերջերս Ռումինիայի հայերի միությունը կազմակերպել էր Ֆլորին Հալաջանին մեծարելու երեկո։ Մեծ հաճույքով մասնակցեցի ու անգամ ելույթ ունեցա։ Կապ եմ պահպանում հայերի միության Կոնստանցիայի կառույցի ղեկավար Խաչիկ Կարապետի հետ, ով նաև ֆուտբոլային աշխարհի մարդ է։ Էմանուել, ասացիք արդեն, որ Հայաստանում մեկ անգամ եղել եք։ Պլաններ ունեք կրկին Հայաստան գալու։ Մեծ ցանկություն ունեմ կրկին Հայաստան այցելել։ Գիտեմ, որ Հայաստանում շատ բան է փոխվել։ Կրկին Երևան գալու առիթ եմ փնտրում։ Դե հիմա արդեն կա ուղիղ չվերթ, որը կապում է Բուխարեստը Երևանի հետ։ Ընդամենը 150 եվրո, 2 ժամ ու դուք Երևանում եք։ Այո, լսել եմ։ Դա կօգնի իրականացնել երազանքս։ Այդ դեպքում հաջորդ անգամ հանդիպենք Երևանում։ Սիրով։